Česnajum. Ինչ սիրուն ես անունը տինչա։ Սիվի։ Դու որ թիվ ես։ 2006։ Լավա, մայլեջը տինչա։ 30-40։ Լավ էլ էկոնոմիկ ես, ինչա դա էտ ես անում։ Չէ, բեզ մի գնելն ա բարձանում։ Քանի ձիավոժ ունես։ 140։ Լավ էլ հզոր ես, համ էլ սիրուն, համ էլ էկոնոմիկ, արի քեզ տանեմ մեր տուն։ Չէ, պապայիս հարցրու։ Պապա տովա։ Լևո Թումանյանը։ Տո լավ է։ Լևոն Թումանյան, հիշեք այս անունը և այցելեք Honda of Pasadena։ Այստեղ դուք կարող եք գտնել ձեր մեքենան ձեր ունեցած հնարավորություններից ավելի լավ պայմաններով։ Լևոն Թումանյանը կարողանում է հասկանալ ձեզ և աշխատել ձեր օգտին։ Ուրեմն ձեզ մնում է միայն դիմել Լևոն Թումանյանին, Honda of Pasadena։